Լինելու հայ ժողովրդի համար։ Շնորհիք Գալստյան, խնդրեմ։ Պարոն Օհանյան, դուք ասում եք, որ Ադրբեջանի նպատակը շարունակում է մնալ այսպես կոչված այդ Զանգեզուրի միջանցքը, բայց նախորդին օրինակ Ադրբեջանի պաշտոնյանները, Հաջիևը, Ալիևի օգնականը հայտարարել էր, որ Զանգեզուրի միջանցքը այլևս իրենց հետաքրքիր չէ և իրենք հետաքրքրված են այդ իրանական երկաթուղով, ճանապարհներով։ Դուք այդ դեպքում այս հայտարարությունը ինչպես կգնահատեք, արդյոք սա հիմք չէ նաև պնդելու համար, որ գուցե իսկապես հրաժարվում են այդ թեմայից, և երեկ Նիկոլ Փաշինյանը խորհրդարանում նաև ճանապարհների ապաշրջափակման կարծես թե համատեքստում խոսեց խաղաղության խաչմերուկ կոչված այդ նախագծից և ասաց, որ դրա հետ կապված բրոշյուր է պատրաստ լինելու և այլն, և պատրաստում են սա քննարկել նաև միջազգային գործընկերների հետ։ Դուք ձեզ ինչ է այս թեմայով հասկանալի, պարոն Օհանյան, դուք ինչ եք կարծում, սա ինչ նախագիծ է և սրա իրատեսական հեռանկարում սրա իրականացումը, որքանով եք իրատեսական համարում։ Գիտեք, լավագույն ցանկություններ են Հայաստանի Հանրապետության իշխանությունների և հայ ժողովրդի համար, այսինքն խաղաղության խաչմերուկ դառնալ և չկա որևիցե մի անձնավորություն Հայաստանի Հանրապետությունում, և մենք էլ, և մանավանդ ես որպես զինվորական լինելով, որ չի ուզում խաղաղություն, որովհետև խաղաղություն, եթե չկա, պատերազմից առաջին հերթին տուժում են հենց զինվորականները։ Բայց խաղաղության օրակարգը այս պահին կարծում եմ, որ այն շարունակական այսպես խորամանկ քայլերի և շարունակական խապկանքի հերթական դրսևորումն է, որը որ իրականացնում են մեր հակառակորդները թուրք-ադրբեջանական տանդեմը։ Այս վերջին տարիների իրենց գործողությունները և նաև այս վերջին տարիների Հայաստանի Հանրապետության իշխանությունների խոստումները, ցանկությունները ցույց են տվել, որ ընդհակառակն է տեղի ունեցել մարտական գործողություններ, պատերազմ, և հասկանալի է, որ պարտված իշխանությունները միշտ գտնվում են պարտադրանքի և հարկադրանքի ներքո, ճնշումների ներքո, և որքան խոսել ենք այս տարիների ընթացքում խաղաղության մասին, այնքան Ադրբեջանը, տեսնելով մեր թուլությունը, ավելի է սաստկացրել ճնշումները Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության նկատմամբ։ Եվ մենք տեսանք, որ այդ պայմանավորվածությունները ոչնչի չբերեցին, իրենք սադրանքներ, ագրեսիվ գործողություններ, մարտական գործողություններ են ծավալել և 20 թվականին, և 21, և 22, և 23 թվականներին։ Սա ցանկություն է խաղաղության խաչմերուկի վերաբերյալ, սրա շուրջը լուրջ բանակցողներ են պետք և սրա շուրջը լուրջ աշխատանք պետք է տարվի, որպեսզի Հայաստանի Հանրապետության շահերը առաջ ընթանան։ Երկրորդը, ինչ վերաբերում է չագերտներով ասած Ադրբեջանի կողմից արտահայտված Զանգեզուրի միջանցքին, սա հենց այնպես նորից մոլորեցնող գործողություններ են և մոլորեցնող քայլեր են, որովհետև իրենց վերջնական նպատակը ի վերջո մեծ Թուրանի ճանապարհին, հենց Հայաստանի Հանրապետության Սյունիքի հատվածով ճանապարհ և երկաթգից ունենալն է, և կարծում եմ, որ իրենք այդ նպատակից հետ չեն կանգնելու, եթե Հայաստանի Հանրապետության իշխանությունները իհարկե խելացի արտաքին քաղաքականություն չվարեն և չփորձեն մեր շահերը առաջ տանել։ Աստղիկ Բեդևյան, խնդրեմ։ Շնորհակալ